Բարև ձեզ։ Գեղարքունիքի ուղությամբ Թշնամին 3 կրակում էր, ունենք զոհեր, վիրավորներ, որպես քաղաքացի ձեր դիտարկումները կխնդրեի, ինչ անել Թշնամու ախորժակը զսպելու համար եւ վերջապես հայկական կողմը ինչու է այսքան հանդարտ, այսպես ասեմ։ Դա շատ բարդ հարցեր են, որպեսզի մենք որոշենք, դա քաղաքական հարցեր են, իսկ մեր կարծիքը այն է, որ պատերազմ ոչ մի դեպքում պետք չի։ Իսկ ինչ անել, որպեսզի պատերազմ չլինի։ Ինչպես ես կարող եմ։ Դուք ձեր կարծիքով։ Իմ կարծիքով։ Օրինակ Երևանը տանք Թշնամուն, դա լավ տարբերակ է։ Լրիվ անմիտ արտահայտություն է Երևանը տանք։ Երևանը տալու մասին խոսք չկա, Հայաստանը տալու մասին խոսք չկա բոլորովին։ Իսկ եթե Թշնամին գրավի, ինչ անեն։ Ախ, եթե այդ ժամանակ Հիմա Երասխի Գեղարքունիքի ուղությամբ պանիկայի մեջ եք եւ ավելորդ խոսում եք։ Դա քաղաքական զոհեր ունենք պանիկայի մեջ։ Դա քաղաքական հարցեր են եւ զինվորական հարցեր են։ Պետք է բանակը շատ ուժեղ լիներ 30 տարվա ընթացքում, ոչ թե հիմա մենք որոշենք այդ հարցերը։ Էլ չէ։ Թշնամին միշտ թշնամի է, պիտի դեմը պայքարես։ Ինչպես։ Ինչ ձևով հնարավորություն ներում է։ Իշխանությունները ի վիճակի են պայքարել Թշնամուտը։ Յուրաքանչյուր հայ պատրաստ է թուրքի դեմ պայքարել ու նրանք չխանգարեն։ Ո՞վ է խանգարում։ Ներքին Թշնամին։ Լավ։ Ես կարծում եմ, որ նախ երկրի վարչապետը մեր նա ունի ունակություն, որ կարողանում է դա տիրապետել, բանակցությունների փուլում է գտնվում Ռուսաստանի հետ եւ տարբեր պետությունների հետ, այսինքն սեսի նկատուն են Ֆրանսիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որոնք մեզ աջակցում են։ Նաեւ ուզում է աջակցել նաեւ մեզ Հնդկաստանը սահմանների պաշտպանության գործում։ Բայց եւ այնպես մենք գիտենք, որ Ադրբեջանի եւ նաեւ Հոսմանյան Թուրքիայի ազգաբնակչությունը լի են վճռականությամբ, որ կարողանան իրենց նպատակին հասնեն։ Նպատակը նա է, որ միջազգ բացեն իրենց համար, դուք շատ լավ գիտեք այդ բոլոր բաները, բայց նրան չի հաջողվի։ Տեսեք, Թշնամին երասխ է հասել, դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը ունի պոտենցիալ։ Ասես սահմանն է դա իրենց, երասխ իրենց, իրենք սահման ունեն։ Ինք կրակում, մեր սահմանը իրենք չեն անցել, մեր սահմանի վրա են իրենք, իրենց սահմանից կրակ են արձակում, բայց մերոնք լավ մեր բանակը շատ լավ պաշտպանում է եւ կպաշտպանեմ ինչեւ վեր։ Հետո չգիտենք, որ մենք հայերս բոլորը, այդ թվում նաեւ դուք ինքներդ, մենք թասիբով ազգ ենք։ Եթե հանգած մի տեղ մի հնարավորություն լինի, որ մենք պետք է կանգնենք մեր սահմանը պահպանելու, դա մեր քույրերն են, մեր մայրերն են, մեր սրբությունն է, մեր սուր փողն է, մենք պարտավոր ենք պաշտպանելու։ Մենք կարող ենք կանգնել պաշտպանելու։ Այստեղ հարցը նրա մեջ է, որ Զենքի զինամթերքի ապահովման խնդիր։ Դուք կարծում եք, որ կապիտուլյացիա ստորագրած ղեկավարը ի վիճակի է երկիրը երկրում բարենպաստ պայմաններ ստեղծել։ Դա կապիտուլյացիա, դա խոսք է, բարը, բարապաշարը, որ օգտագործում են, եւ դա ես անարմալ եմ զգում, որ մեր հայ ազգի ներկայացուցիչները, այդ թվում նաեւ ընդդիմությունը, հիմնականում կապիտուլյացիա բարը օգտագործում։ Այդ բարը բնորոշ է ընդդիմությանը եւ ոչ թե մեր վարչապետին։ Վարչապետը անկաշառ մարդ է, աշխատում է իրեն երիտասարդ կազմով, այդ թվում նաև ձեզ նման երիտասարդներն են աշխատում եւ աշխատում են, որ այս երկիրը շտկեն, ոչ թե նախքին կնեն այս բռնաբարող բանը, ղեկավարները կան ու ինչ անեն նորից։ Իսկ դու տեսեք, դուք ասում եք կապիտուլյացիա բառը ամոթ է, որ օգտագործում ենք, բայց ամոթ չէր, որ Արցախը Թուրքին տվեցինք հազարավոր զոհեր։ Չեն տվել։ Արցախը Թուրքին տվել են նախքին երկրորդ եւ երրորդ ղեկավարները Հայաստան։ Իմ կարծիքով պետք է բանակը ուժեղացնել, դժբախտաբար մեր բանակի վիճակը ըստ լուրերի այդպես կայուն եւ կանգուն վիճակում չէ, դա պետք է ուժեղացնել եւ նաեւ պիտի պատասխան տալ Թշնամուն, այսինքն ամիսների ընթացքին մենք չենք պատասխանել թե բանավոր եւ թե գործնական իմաստով, և ինչ որ ցանել ենք դել հնձում են։ Գործող իշխանությունները պնդում են, որ իրենք բանակը շատ լավ վիճակի են հասցրել, զինվորները ելակ են կերել, չգիտեմ, լավ սննդամթերքից են օգտվել։ Արդյոք ելակը բավական է լավ բանակ ստեղծելու, լավ կամ գոնե բանակը ստաբիլ վիճակում, հա, պահելու համար։ Այդ մանրամասնության մեջ չեմ ուզում մտնել, որտեվ անիմաստ խոսքեր են։ Իմ կարծիքով բանակը, պաշտպանության նախարարությունը եւ այլն
նախկին վիճակում չեն դժվախտաբար այդքան։ Այսինքն նախկինում ավելի լավ է վիճակը։ Այդպես եմ ենթադրում, այո։ Շնորհակալ եմ։ Օրենքը որ գործի ամեն ինչ էլ կլինի։ Իսկ ինչու օրենք չի գործում։ Որովհետև ամեն մարդ իր համար աշխատեց, դրա համար էսենց եղավ։ Ընտրություններն ի նկատի ունեք։ Ես ընտրությունը չունեմ նկատի, ամեն ինչը նույնն է։ Ամեն մի բան օրենքը որ գործի։ Ներկադրությամբ ես 6 տարի դատարանի դռնն եմ, հողային տարածքա չեմ կարող այդ հարցը լուծել։ Օրենքը պահում է խարդախներին։ Ինչ կարող եմ ասել, ես շատ ցավում եմ տեղի ունեցածի համար ու չեմ հասկանում, թե ինչի է պարբերաբար նման երևույթ կրկնվում, ինչի մեր սահմանները չեն գտնվում այնքան ապահով վիճակում, որ թշնամին պարբերաբար կարող է նման ոտնձգություններ անել ու այնպիսի տպավորություն է, որ ինքը մնում է անպատժելի։ Իսկ ձեր կարծիքով ի՞նչն է այդ ամենի պատճառը, ի՞նչն է առհասարակ թշնամուն այսքան ամենաթողության հասցրել, հա՞։ Գերտերությունների քայլերը, ավելի շուտ ոչ մի բան չձեռնարկելը եւ ինձ թվում է դա գերտերությունների մեծ խաղ է, որտեղ մենք պարզապես խաղակարտ ենք հանդիսանում։ Իսկ օրվա իշխանությունների վարած քաղաքականությունից գոհ եք։ Չեմ կարող ասել, որ գոհ եմ, բայց ես չեմ էլ տեսնում մեկ ուրիշ ալտերնատիվ տարբերակ, որ կարող էր փոխարինել ներկայ իշխանություններին եւ ավելի լավ լուծում գտնել։ Սա ինձ թվում է հավերժ երևույթ է, քանի որ 90-ական թվականներին, երբ որ հրադադարը կնքվեց Ղարաբաղյան, այն ժամանակ պետք էր անպայման խաղաղության պայմանագիրը կնքել եւ այդ գրավյալ տարածքները տալ եւ Ղարաբաղը փրկել Շուշիով հանդերձ։ Գրավյալ տարածքները որոնք են։ Այն լղիմի տարածքներից դուրս տարածքները եւ այնտեղ դներ միջազգային խաղապահ ուժեր, այլ ոչ թե ռուսներին այսօրվա նման։ Իսկ սա այս զոհերը եւ գալիք զոհերը դա թուր, ռուս, ադրբեջանական խաղեր են Հայաստանի գլխին եւ մեր վարչապետի գլխին, որը ինքը չի հասկանում, ինքը արտաքին հարաբերություններից հեռու է, ասֆալտ փռելը գիտի, ասֆալտին փռելը գիտի, ուրիշ բան չէ։